Հարգելի գործընկերներ, ça արդեն 2 թե 3 ամսվա ընթացքում երկրորդ դեպքն է, կառավարությունը արտահերտ նիստ է հրավիրում, հարցեր է բերում օրակարգ եւ ասում է դրանք կարեւոր են եւ հրատապ են։ Բայց ասում է, քանի որ կարեւոր են, առաջարկում ենք կարճ հատուկ ընթացակարգով քննարկել, որտեւ իրանք կարեւոր են, իմաց չունի երկար քննարկել։ Եվ հրատապ են, դրան բերել մենք ուշ ենք բերել։ Հարգելի գործընկերներ, մանավանդ ինձանից ուղիղ եւ ձախ կամաչ, չգիտեմ, այս մասում գտնվող հարգելի գործընկերներ, կենսագրությունն է, որ նայեմ, տեսնում եմ, որ դուք բազմաթիվ շատերը տրեյնինգների եք մասնակցել եւ վստահ եմ, որ ժամանակի կառավարման տրեյնինգների եք մասնակցել։ Շուտ, եթե հարցը հրատապ է, հարցը շուտ են բերում քննարկման։ Ոչ թե ասում եմ, վայ կներեք, եթե հիմա չքննարկենք, վաղը ուշ կլինի։ Հեշտիկին փոխնախարին հնարավորինս գրագետ, ոսկեղնիկ հայերենով հարց եմ տալիս, եթե այդ հարցը հրատապ էր, ինչի շուտ չեք բերել։ Բանական հարց է, չէ՞, կրկնում եմ, ձեզ եմ հարցնում, ոչ թե ֆինանսների փոխնախարին, որտեղ դուք եք եկել զեկուցելու, եթե հրատապ էր, ինչու շուտ չեք բերել։ Եթե հարցը կարևոր է, ինչի երկար ժամանակ չեք հատկացնում, որ այդ հարցը քննարկվի։ Սա խորհրդարանական հանրապետությունը, կառավարությունը ձևավորել է խորհրդարանը, հետևաբար դուք պետք է հարգանք ցուցաբերեք խորհրդանի նկատմամբ, ինչ որ դուք եք անում, ներողություն եմ խնդրում, շատ անշնորհ վերաբերմունք է խորհրդանի նկատմամբ, շատ անշնորհ եւ անհարգալից վերաբերմունք է։ Ես խնդրում եմ, այդ հարցին լուրջ վերաբերվեք եւ պատասխանատու վերաբերվեք եւ պատասխանեք, ինչի դուք չեք կատարում ձեր պարտավորությունները։ Շնորհակալություն։